Յուրաքանչյուր ստեղծագործություն ծրար է, որը կօգնի բացել Վարդուհի Բաղդասարյանը, բացվող ծրարներ Արցախի հանրային ռադիոյի եթերում։ Բարև բարեկամներ, եթերում բացվող ծրարներ գրական գեղարվեստական հաղորդաշարի Անդրանիկ թողարկումն է։ Ձեզ ողջունում են հեղինակ եւ վարող Վարդուհի Բաղդասարյանը եւ հնչյունային ռեժիսոր Պարույր Հարությունյանը, իսկ մեր առաջին հյուրը բանաստեղծուհի Տաթև Սողոմոնյանն է։ Բարև ձեզ, Տաթև։ Բարև։ Շնորհակալություն ընդունել եք մեր հրավերը եւ դուք նոր բացվող ծրարներ գրական եղարվեստական հաղորդաշարի առաջին հյուրն եք։ Ես եմ շնորհակալ, որ ինձ անձրացիք այդ հնարավորությունը, վաղուց չեմ շփվում մարդկանց հետ եթերով։ Տաթև, ականջդ բեր ասեմ շարքի բանաստեղծություններից մեկում, կարծեմ առանց պաստառի 1959 թվականին գրված Պարուշ Սևակն ասում է. «Աշխարհին ուղված մի բացիկ եմ ես, մի ծրարեք ինձ և մի սոսնձեք»։ Յուրաքանչյուր հեղինակի ցանկացած գործ մի ծրար է, որն ուղված է ընթերցողին։ Ամեն ընթերցող այդ ծրարը բացելու իրավունքն ունի, այն ընթերցելու իր ձևն ու դրամատրությունն ունի, ժամանակն ու եղանակը սևակյան բառ օգտագործեն։ Դա կարծես միաժամանակ եւ անհատական եւ ընդհանրական բնույթ ունի։ Դա հասցեագրված է բոլորին միասին եւ բոլորին առանձին-առանձին։ Ամեն մի ծրար կարող է բուանդակել եւ խիստ անձնական անհատական զգացմունքներ և ընդհանրական հանրային զգացողություններ։ Ընդունում եք մեր հեղինակների գործերն իբրև ծրարներ, որոնք բացելու իրավունքը ձերն է, և այն կարող եք բացել երբեմն սպասումով, երբեմն սրտողած, երբեմն կարոտով, սիրով, դվայտանքով, հույսով ու էլի հազար ու միանակնկալ փայփայելով։ Իհարկե, յուրաքանչյուր տեքստ ունի իր ընթերցողը։ Կարելի ասել, որ յուրաքանչյուր տեքստ ունի ընթերցման իր ձևը, եթե հարցի բարապաշարով խոսենք, ծրարը բացելու ձևը։ Պոստմոդեռնիստական գրականագիտության մեջ կա բաց տեքստ եզրույթը, երբ ընթերցողը այնքան է ակտիվանում, որ մասնակցում է տեքստի գրմանը։ Դա այսպեսի գրականագիտական հասկացություն, այսինքն յուրաքանչյուր գրական գործ ընթերցվում է յուրովի, կախված ընթերցողի տեքստի գրման մասնակցի աշխարհընկալումից, աշխարհայացքից, նախասիրություններից, երբեմն դրամատուրգներից անգամ։ Լավ գիրք ընթերցելը իրոք վայելք է։ Ես շատ եմ սիրում հաղթահարել գիրքը։ Վաղուցե այսպես հեշտ ընթերցվող գրքեր չեմ սիրում, հաղթահարել գիրքը կարդալ դիմադրող գրականություն։ Սիստեմատիկ եւ ճիշտ ընթերցումը բերում է մի վիճակի, երբ արդեն քիչ ես հուզվում, հիանում, սկսում ես իմանալ, ճանաչել, համեմատել, սթափնել աշխարհին։ Ծրարի բացման զգացողության մասին կարող եմ ասել, որ միշտ նախանձել եմ այն մարդկանց, ովքեր առաջին անգամ պիտի ընթերցեն. Օսկար Ուալդի Դորիան Գրեյի դիմանկարը, Բալզակի Շագրենի Կաշին, Էմիլի Բրոնտեի Միակ վեպը, Մոլեգին Հողմեի Դարավանդը, Ալբերտ Կամուի Օտարը, Սքոտ Ֆիցջերալդի Մեծ Գեցբին, Դաստայևսկու Ոճի և Պատիժը և շատ-շատ նմանատիպ գրքեր, որոնք իրոք աշխարհայացք են փոխում, ազդում են և անընդհատ քեզ հետ ապրում են քո ամբողջ կյանքում։ Այդ պատճառով արդյոք հաղթահարում եք Տաթև գրականությունը, գիրքը, ծրարը բացում եք հաղթահարելով, այսինքն դժվար ընկալելի գրականություն, ճիշտ եմ արդյոք նկատում, երբ որ ասելիքը շատ է, գործի նյութը, բովանդակությունը այնքան շատ է, որ թվում է, թե մի անգամ ընթերցելը քիչ է, և ամեն անգամ ընթերցելով նաև նոր բան ես հայտնաբերում, և թվում է այդ ծրարը նորից բացեցիր։ Յուրաքանչյուր անգամ, այո, կոնկրետ ես միշտ ուսանողներից օրինակ եմ բերում Երկիր Նաիրի վեպը։ Միշտ ասում եմ, երբ առաջին անգամ կարդացի Երկիր Նաիրի վեպը, ես համարյա ոչինչ չհասկացա, դպրոցական էի, չհասկացա չայենց ինչ էր ուզում ասել։ Հետո կամաց-կամաց բանալիներ գտա, արդեն կապված տարիքից, աշխարհայացքից, իրադարձություններից, պատկերացրեք, ես օրերս նույնպես եմ ընթերցել Երկիր Նաիրի վեպը և մի այլ Երկիր Նաիրի, կարծես թե արդեն հասկացել եմ, թե ինչ է, փորձել եմ հասկանալ, թե ինչ է ցանկացել չայենց մեզ ասել, պատգամել մեզ, որովհետև կան իրոք բազմաշերտ գրքեր, որոնք կնույն կապային ձևի ապա։ Պետք է նաև ընթերցողը հասունանա։ Կամաց-կամաց։ Եվ դա ոչ վիրավորական է, ոչ ներքելի փաստ է, միշտ ասում եմ ես ընթերցողներից, կոնկրետ իմ երեխաներին, ընթերցում եք ռադմատիվության, չեք հասկանում, մի ասեք վատ է գրված, փորձեք գտնել բանալին, նորից այլ գործ ընթերցեք, կածաններ գտեք, և միշտ հեշտից նույն հեղինակի, հեշտից դժվար գործ։ Միանգամից մի կարդացեք Կավկայի դղյակը,
կերպարապողությունը կարդացեք, հետո դատարարությունը կարդացեք եւ կգտնեք դղյակ տանող ճանապարհը։ Այսինքն, երբեմն կան գործեր, երբ որ ծրարը բացում ենք, երբ թվում է պատրաստ չէ, այդ պատճառով նաեւ իրականում թվում է, թե դա լավ գործ չէ, ինչպես դուք եք ասում, ինչպես ճիշտ նկատում եք, այլ մենք չենք ճիշտ ընթերցում, որովհետեւ գրքեր կան, որ իրոք, գրքեր կան, որ մեր սուբյեկտիվ կարծիքից անկախ, իրոք որ համաշխարհային ճանաչում ունեցող գրքեր են թվարկածները եւ շատ-շատ գրքեր, որոնք իրոք պետք է յուրաքանչյուր բան ասե, յուրաքանչյուր բանական մարդը մտածող, զարգացող մարդ ընթերցի։ Տաթև, երբ դուք եք որևէ գործ լույս աշխարհ բերում, դա ծրարում եք ընթերցողին հասցեագրելով, թե դուք գրում եք ձեզ համար, չմտածելով անգամ ընթերցող կունենաք, թե ոչ, որտեղ կան հեղինակներ, ասում են մենք մեզ համար են գրում, բայց չգիտես ինչու նաև տպագրվում են։ Եթե ես ինձ համար եմ գրում, ապա ում համար եմ տպագրում այդ դեպքում։ Ճիշտ ասած, իմ բոլոր գործերը ունեն հասցեատերեր, եւ հենց այդպես եմ ես սկսել սա գործել, կոնկրետ հասցեատեր ունենալով։ Դրանք ավելի շատ օրագրային գրառումների նման են։ Գրում եմ, երբ չեմ կարող չգրել, ասեմ, որ շատ չեմ գրում, նաեւ ես քիչ եմ գրում, եւ գրում եմ, երբ չեմ կարող չգրել, երբ կարոտի, զղջման, ափսոսանքի, սպասումի, ցավի, թանձրույթը չի թողնում օրը ապրել։ Ես գրում եմ, որ պետք է անպայման նստեմ, գրեմ, ու հետո շարունակեմ, թե չէ հնարավոր չէ, չիս օրը չկա, պահը չկա, հանգստություն չկա եւ այլը։ Նաև անկեզ ասեմ, հանրային մեծ հարթակներ չեմ սիրում, մատչելի հանրային հարթակներ, բայց հաճախ ընթերցող ստեղծագործություն եւ խոսության կարիքը կա։ Տաթև գրողի հեղինակի առաքելությունը որն է, նա ուշտված է արդյոք յուրահատուկ առաքելությամբ, ինչպես օրինակ Թումանյանն ասում իր մի քարյակի մեջ բանաստեղծին նմանեցնելով Աստծուն։ Ամեն մարդ այսօր ունի առաքելություն, այսօր այս երկրի վրա ապրելը արդեն իսկ առաքելություն է դարձել։ Արվեստագետի գրողի առաքելությունը երևի այս ամենի մասին արտահայտվելն է՝ բարերով, վրցնով, հնչյունով, փրկել, մտապահել, հնարավորինս հավերժացնել պահը, տարբեր երևույթներին անդրադառնալով ամբողջացնել աշխարհը։ Անթակ մտածել մարդու մասին, սա է երևի հենց արվեստագետ, գրող եւ Աստված աղերսը, մտածել երկուսներ մարդու մասին, մարդու ապագայի մասին եւ այլը, եւ պարտադիր չէ, որ այսօր մենք խոսենք միայն գեղեցիկի, լավի, վեհի, քաջության, բարու մասին, ես կարող եմ ցույց տալ, պատկերել կյանքի այլանդակությունները եւ մարդկանց ձգել դեպի լավը, մարդկանց մղել դեպի լավը։ Ճիշտ չէ, անդադ սիպել ոսը միայն գեղեցիկի մասին։ Այո, ես տեսնում եմ սուտ ասող մարդուն, նրա դեմքը, նրա փոփոխություն դիմացը եւ վաղը ես չեմ փորձում սուտ խոսել։ Փոխաբերական իմաստով եւ նաեւ գրականության մեջ պարտադիր չէ միշտ լավը ներկայացնել։ Կարող ես ներկայացնել կյանքի հատակում գտնվող մարդկանց վատ կողմերը կյանքի եւ մարդուն մղել դեպի վեհը։ Դրա արդյունքը ավելի պետք է պարզապես, այո, պարզապես բնական լինել ամեն առումով, որովհետեւ այսօր արվեստագետի առաքելությունը մարդու բնական տեսակի պահպանումն է, մարդու նախաստեղծ տեսակի պահպանումն է։ Սա էլ է Աստծո գործ եւ Աստված, երկ եւ Աստված զուգահեռ պարունակում իր մեջ։ Տաթև, դուք մի առիթով խոստովանել եք, որ այնքան հետաքրքրասեր եք, որ ուզում եք իմանալ, թե ինչ է կատարվում բոլոր կիսաբաց պատուհաններից ներս։ Չգիտեմ դուք հիշում եք թե չէ, բայց երևի մի 20-22 տարի առաջ, երբ որ առաջին անգամ ձայնագրեցի ձեզ, այդպիսի խոստովանություն դուք արեցիք։ Այդ հետաքրքրասիրությունը կարող է ստեղծագործական արարներ պարգևել ձեզ, թե սա զուտ կանացի հետաքրքրասիրություն է։ Ճիշտ ասած, տարիքի հետ, երևի տարիքի նախասիրությունների հասունության հետ, կարծես արդեն հետաքրքրասիրությունը չէ, որ ինձ ստիպում է նայել, տեսնել եւ այլը։ Պատերազմի ամենածանր օրերին ես բավականին հուսահատ ծանր վիճակում դուրս եկել եմ փողոց եւ քայլում էի եւ ուզում էի մարդ տեսնել, լույս տեսնել, բառ լսել եւ պատկերացրեք ամբողջ քաղաք խավարի մեջ ոչ թե կիսաբաց, այլ անգամ լույս երևացող պատուհան չկար, ոչ մի շշուկ չկար, շարժ, ընթացք, ու ես հասկացա, որ կիսաբաց լուսամուտը, ընթացքը, խոսքը դա հենց կյանքի խորհրդանիշն է, որ այսօր չկա։ Այդ պահին հասկացա, որ ուզում եմ տեսնել այդ ամենը, խոսք լսել, մարդ տեսնել, զրուցել նրա հետ, ոչ թե փողոցում իմ ոտքերի տակ կոտրված ապակիների ձայն լսել, այլ տերևների խշշոց լսել, մարդկանց հանդիպել, ժպիտ տեսնել։ Թերևս արդեն ինձ համար այսօր կիսաբաց լուսամուտը կյանքի, ընթացքի, հարատևության, շարունակականության խորհրդանիշ է։ Գուցե տողատակերում էլի այո, այդ կիսաբաց պատուհանի գոյությունը շատ կարևոր է ձեզ համար, ինձ թվում է, այո, ավելի լավ է կիսաբաց պատուհան, քան պատուհանի կոտրտված, փշրված ապակինները ձեր ոտքերի տակ։ Տաթև, այս խառնակ ժամանակներում բանաստեղծը սովորական քաղաքացի է, թե նա ունի անելիք եւ առավել ևս ասելիք, նա կարող է իր միտողով
Արագ արձագանքելով տեղի ունեցող իրադարձություններին, ոգևորել հայրենակիցներին, ընթերցողներին, գուցե ավելի մեծ լսարանի, գուցե անծանոթ մեկին մի օտարազգի քաղաքացու։ Հիմա բարերը տեքստ այնքան արժեքազրկվել, որ ճիշտ խոսքի, չնայած այլ հարաբերական կարող է հնչել, ճիշտ գրագետ ձևակերպման կարիք կա։ Որպես մարդկության ամենազգայուն շերտ, բանաստեղծը միշտ էլ արձագանքել է հասարակական, քաղաքական իրադարձություններին, մարգարեաբար զգալով վտանգը, ստապության կոչ արել, սկսած ոսկեդայից մինչև այսօր արդիական են բոլոր տագնապներն ու նախազգուշացումները։ Հիշենք Չայենցի Խմբապետ Շավարշը, Երկիր Նայրին, Տիրյանի հայ գրականության գալիքորը, Օտյանի երգիծական խտացումները։ Չեմ ուզում քաղաքականացնել խոսքս, բայց այսօր առավել քան երբևէ մենք պետք է լրջանանք։ Պատկերացնելու ժամանակը չէ, երազելու ժամանակը չէ, պետք է սթափվենք, ճիշտ գնահատենք իրականությունը, երևույթները կոչենք իրենց անուններով և իմանանք մեր հետագա անելիքները, հնարավորինս լուրջ ու առանց երազանքի, առանց պատրանքի։ Որովհետև հենց երազանքի և իրականության բախումն է հաճախ մեզ հիասթափեցնում, հուսահատեցնում։ Հայինիքը սիրել, ոչ թե խոսել երկրում ապրելու մասին, այլ երկրում ապրել, հստակ, իրական ծրագրերով, նպատակներով։ Տաթև ինչ ծրարով եք այսօր եկել տաղավար, բացենք այն միասին, թե դա վերապահում եք միայն ընթերցողին, գուցե նաև այսօր հնարավորություն տանք մեր լսարանին այդ ծրար ուղել նրանց և այն կոչենք բացվող ծրար կամ բացված ծրար։ Վերապահումներ չունեմ, վաղուց է բանաստեղծություն չեմ ընթերցում, վերջերս նաև մտածում եմ գիրք տպագրելու մասին, կընթերցեմ իմ ամենավերջին շարքից մի քանի բանաստեղծություն և ասեմ, որ դուք առաջին լսողն եք, իմ առաջին ընթերցողն եք պաստորեն։ Կհավաքվեն մարդիկ հերոսացած հայացքներով, իրար կնայեն և բարձր կխոսեն չեղած հաղթանակի մասին։ Ուրիշները լուր կնստեն և կմտածեն, որ դեռ շատ հաղթանակներ կան կերտելու։ Այսուհետ երկար ժամանակ չեմ նայի ոչ մեկի աչքերին, անիմաստ հարցեր են, ինչպես ես, ում ես կորցրել, տարապում ես, կնայեմ տղայիս հայացքին տեսնելու իմ անսովոր հայրենիքը։ Կարչել հողին և աղաչել, որ քեզ փրկի, հետո համբուրել այն և շնորհակալ լինել, հետո երդվել, որ չես հեռանա, հողը քեզ կժպտա նոր օրերի լույսով։ Չգիտեմ այս ամենից հետո ինչպես պիտի նայեմ երկնքին, որ չտեսնեմ հրեշտակների թևերը։ Շնորհակալություն Տաթև ծրարը բացելու համար, մեր ունկնդիրներին հաղորդակից անելու ձեր նոր ստեղծագործություններին և թերևս այսօրվա զրույցի վերջում վերջին հարցը։ Կապրեիք առանց բանաստեղծության ինչ էլ որ լիներ։ Պատերազմ, փախուստ, վերադարձ նորից երկիր։ Երբևէ չեմ մտածել դրա մասին, ապրել առանց բանաստեղծության, որովհետև այն իմ մեջ է, յուրաքանչյուր պահ, յուրաքանչյուր հոգեվիճակում, յուրաքանչյուր շարժուձևի մեջ, այո, իմ մեջ է արդյոք, գրեմ, չգրեմ, ես ունենում եմ երկարատև ազդիճումներ և կարող է հանկարծ մեկ օրվա ընթացքում գրեմ 20-30 բանաստեղծություն ու կարոտում եմ, երբեմն կարոտում եմ չգրելու վիճակիս, երբեմն կարոտում եմ գրելու վիճակին, բայց երբևէ չեմ մտածել, թե կապրեմ առանց բանաստեղծության, որովհետև իրոք որ նա իմ կենսակերպն է բանաստեղծությունը ու երևի թե պետք է նաև շնորհակալ լինեմ, որ դա այդպես է, լավ վիճակ է, դա ի վերջո վիճակ է, երանելի վիճակ է, այո, երանելի վիճակ է։ Շնորհակալություն Տաթև, սպասենք ձեր հաջորդ ծրարներին։ Ձեր շնորհակալություն, մեծ սիրով։ Ավարտվեց բացվող ծրարներ գրական գեղարվեստական հաղորդաշարի օրվա փետրվարի 4-ի թողարկումը։ Տաղավարում հյուրընկալվել էր բանաստեղծուհի Տաթև Սողոմոնյանը, հաղորդման հեղինակ և վարող Վարդուհի Բաղդասարյան, հնչյունային ռեժիսոր Պարույր Հարությունյան։ Կհանդիպենք։